Ես երկու հարց կառանձնացնեմ։ Դա դրանք են, մեկը մարդու իրավունքների մասսայական ոտնահարումները այս վերջի տարիներին, այն աստիճանի ոտնահարումները, որ ինչ-որ մի չես կարող արդարադատության գոյություն ունեցող արդարադատության մեխանիզմներով, գործիքներով դու հասնես արդարության վերականգնմանը, այսինքն ընդ որում ստեղ մարդիկ են եղել, որոնք և զոհել, և դահիճ այդ դեպքում։ Եթե խոսքը գնա բոլոր դեպքերով հետաքննություն իրականացնելու ու մարդկանց մեղավորներին պատժելու ճանապարհով, ապա մենք կունենանք շատ տարբեր շերտերից մեղավորներ և դատապարտվածներ, և այստեղ հարցը առաջանում ստեղծել այնպիսի մեխանիզմներ, որ և արդարադատությունը վերականգնվի, և տեղի չունենան այդ մասսայական պատժիչ գործողությունները, այլ տեղի ունենա համերաշխության, այդ ամեն ինչը տեղի ունենա համերաշխության որևէ դրսևորման միջոցով։ Ու երկրորդ հարցը, որը ավելի կարևոր է և անկյունակարային պետության համար, դա սեփականության հարցի կարգավորման մեխանիզմներն են։ Եթե մեր երկրում կամ որևէ այլ նմանատիպ երկրում սեփականության հարցը չկարգավորվեց, ես ինչի նկատի ունեմ, որ մեզ մոտ կուտակվել է առելի քանակությամբ ապօրինի կուտակված սեփականություն, և հանրության լայն զանգվածներ համարում են դա անարդար իրենցից գողացած այդ սեփականությունը։ Հիմա ինչ ենք անելու այդ սեփականության հետ, եթե չկարգավորենք այդ հարցերը, ապա մենք ընկնելու ենք պերմանենտ հեղափոխությունների շղթայի մեջ, այսինքն պարբերաբար և գնալով ավելի են շատանալու կոչերը, որ այդ սեփականությունը պետք է արգրավի, վերաբաշխվի։ Այդ սեփականությունը առանց անցումային արդարադատության գործիքների արգրավելու, վերաբաշխելու դեպքում մենք ստանալու ենք նոր հեղափոխություն, որովհետև անարդարության զգացումը չի դադարելու դրանից, ապօրինի կուտակված հարստությունը, հարստության դիմաց պետք է պատասխանատվություն կրեն կուտակողները, և այդ հարցը, սեփականության հարցը, ինչպես ասացի, պետք է վերջնականապես կարգավորվի։ Թանկ հաճույք ասելով նկատի ունեք, որ ցնցումների կբերի դա։ Ես հստակ տարանջատում եմ անձիդեմ ուղղված հանցագործությունները տնտեսական հանցագործություններից։ Մեր առաջարկած մոդելի դեպքում համաներման տակ են ընկնում տնտեսական հանցագործությունները, կախված կոռուպցիայի, բյուջեի զյուրացումների և այլն։ Իհարկե դա չի ներվում ընդհանրապես, այլ ներվում է փոխհատուցումից հետո միայն, և այդ միջոցները պետք է ուղղվեն սոցիալական, կրթական, առողջապահական, բանակաշինական անօթևաններին, Գյումրի օրինակ անօթևաններին տրամադրվող բնակարանների պետական ծրագրերին, այսինքն որպեսզի ինչից են այդ գումարները գողացվել են առողջապահությունից, գողացվել են կրթությունից, գողացվել է Գյումրի անօթևաններից, գողացվել է բանակից, և այդ փոխհատուցում պետք է ուղղվի կոնկրետ տեղ, որովհետև հակառակ դեպքում, եթե բյուջե մղվի և անհասկանալի ֆինանսավորումներ իրականացվի այդ գումարներից, մարդու մոտ անարդարության զգացումը կմնա, իսկ մարդը կարող է ներել, և իրեն անձնապես փոխհատուցել են, այսինքն այն դեպքում, երբ որ ինքը համաձայնվի, որ այո, ինձնից խլել եք իմ կրթության իրավունքը, ինձնից խլել եք առողջ ապրելու իմ իրավունքը, բայց գոնե ստեղծենք մի պետություն, փոխհատուցվի այդ վնասը, և ստեղծենք մի պետություն, որտեղ իմ երեխաները կարող են ապրել արժանապատիվ, և կարող են ապրել այն մարդկանց երեխաները, ովքեր հանգամանքների բերումով իրականացրել են այդ կուտակ ապօրինի հարստացումը։